Լոռու մարզից շուրջ 200 կամավոր է մեկնել Արցախ հայրենիքի պաշտպանության գործին միանալու նպատակով ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից սննդամթերք հատկացվեց բոլոր կամավորների ընտանիքներին նախաձեռնության նպատակը պարզ է ստացվում է որ այսպես ասած տան տղամարդը սահմանին գտնվելով ի վիճակի չէ նաև տան հոգսերը հոգալու սակնպաստի որ կամավորները ավելի հանգիստ լինեն մինչև իրենց վերադարձը տան կանայք խնդիրներ չեն ունենա ասում է Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավարը Ըստ էության, այդ ընտանիքների հիմնական միակ կերակրողը, աշխատող ձեռքը, մեկնել է պաշտպանելու հայրենիքը։ Ուստի առաջանում է տրամաբանական անհրաժեշտություն լինել այդ ընտանիքների կողքին։ Լոռու մարզի երկրապահ կամավորականների միության նախագահ Կամո Հովանիսյանը սահման մեկնած բոլոր կամավորներին անձամբ է ճանաչում, ինքն է ճանապարհել, ասում է նրանց մեծ մասը իրենց ընտանիքների միակ աշխատողներն էին, ուստի սննդամթերքի հատկացումը հորակարգային խնդիր էր, քանի դեռ կամավորները վտանգելով իրենց կյանքը հայրենիքն են պաշտպանում։ Նրանց խիստ անհրաժեշտ է, ոչ թե անհրաժեշտ, այլ խիստ անհրաժեշտ։ Տիգին Շահնազարյանի ամուսինը Արցախյան շարժման ժամանակ է զոհվել, հիմա երբ նորից հայրենիքը պաշտպանելու անհրաժեշտություն կա, հոր գործը շարունակելու է գնացել Շահնազարյանների որդին, ով տան միակ աշխատողն է, մայրը այս մասին հպարտությամբ է պատմում, բայց եւ խոստովանում է, առանց եկամտի աղբյուրի դժվարանում էին, Կարեն Կարապետյանի աջակցությունը ժամանակին էր։ Մեր թիկունքին կանգնած են թե կռվի դաշտում, թե Հայաստանում, որտեղ լինեն։ Ես թոշակառում եմ, ունի 3 հատ թորնիկ տանը։ Մեր տունը իմ ամուսին մեջ աշխատում, պահում էս պահին, շատ դժվար է։ Մինչ սննդամթերքեր հատկացվում կամավորների ընտանիքներին, ընթացքի մեջ էր մեկ այլ նախաձեռնություն եւս այս օրերին Կարեն եւ Սամվել Կարապետյանների կողմից աջակցություն են ստանում նաեւ սահմանին ընկած զինվորների եւ քաղաքացիական զոհերի ընտանիքները 97 զոհ յուրաքանչյուրի ընտանիքին $2000 համարժեք դրամ Գևորքյան Գարեգինը Աքորի համայնքից է որդին Գևորքը օրեր առաջ է զոհվել Կարապետյանների ցավակցությունն ու օժանդակությունը փոխանցող հյուրերին հերոսի հայրը վստահեցնում է Առաջին իսկ անհրաժեշտության դեպքում պետք է սահման մեկնի, որդու կիսատ գործը շարունակելու։ Ունեմ 2 որդի իրար հետ գնանք, գնանք մեր երեխու կիսատ գործը վերջացնենք։ Կարապետյանների ընտանիքի կողմից հատկացվող գումարի բաշխումը կավարտվի առաջիկա օրերին, մինչ այդ բոլոր զոհվածների ընտանիքները $1000 համարժեք դրամ էլ կստանան Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունից։